ձեզ, ես Ջուլիետա Փաշիկյանն եմ։ Վաղուց, շատ վաղուց, կարող է մի քիչ շուտ, Ջեսամինան ուրախ դուրս եկավ և առաջի փողոցն ուշադրին անցավ։ Մի երեխա կանաչ կոնֆետ վերցրեց և տարավ բերանը։ «Տեսնես ինչից է պատրաստված», զարմացավ եղբայրներից մեկը։ «Չգիտեմ, բայց հաստատ փայտից չէ»։ Մի բայեսի թրշեց, վազեց պաղպաղակի բազկաթոր վերցրեց։ Ջովաննոյի բերանը զարմանքից այնպես բացվեց, ասես պատրաստվում էր մի ամբողջ տորտ կուլ տալու։ «Միայն թե չասեք, որ այս անգամ էլ ամեն ինչ հասկացաք»։